Երբևէ ուշադրություն դարձրել եք, թե ինչպես են փոխվում մարդու դիմագծերը, ինչպես է նա ակնթարթորեն, բայց աննկատ երիտասարդանում, երբ թեկուս չբուժված, բայց իմանում է ծանր հիվանդության բուժման հնարավորության մասին։ Բարև ձեզ, տեխնոգենի այսօրվա թեման բժշկական տեխնոլոգիաներն են։ Այսօր մենք կպատմենք մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի, պոզիտրոնային ճառագայթման տոմոգրաֆիայի և սրտանոթային համակարգի աշխատանքը կարգավորող տեխնոլոգիաների մասին։ Բոլորի հեղինակներն ի դեպ հայերեն։ Պոզիտրոնային ճառագայթման տոմոգրաֆիա անվանումը հայ հեռուստադիտողներից շատերի համար գուցե ոչինչ չնշանակի, եթե չասեմ, որ դա քաղցկեղը հայտնաբերող տեխնոլոգիա է։ Մի սարք, որը ճշգրիտ կերպով վերարտադրում է մարդու մարմինը և գտնում քաղցկեղացին գոյացություններն ու հիվանդության բարդության աստիճանը։ Սարքի հեղինակը մեր հայրենակից Մայքլ Տեր Պողոսյանն է։ Մայքլ Տեր Պողոսյանը այս տարի կդառնար 90 տարեկան, աշխարհահռչակ ֆիզիկոսի ծնողները ցեղասպանության ժամանակ գաղթել են Գերմանիա, հետո Ֆրանսիա, որտեղ էլ ծնվել է Մայքլը։ Փարիզի պետական համալսարանում և ռադիումի ինստիտուտում ստանալով բարձրագույն մասնագիտական կրթություն, Մայքլ Տեր Պողոսյանը տեղափոխվում է Միացյալ Նահանգներ և Վաշինգտոնում ստանում գիտական աստիճան։ Այստեղ էլ 1977 թվականին գլխավորելով բժիշկների, կենսաբանների և ֆիզիկոսների մասնագիտական խումբը, ստեղծում է տոմոգրաֆիայի միջոցով մարդու մարմնի պատկերը վերարտադրող համակարգչային սարքը, ինչը մեծագույն հեղափոխություն կատարեց բժշկության ոլորտում։ Տոմոգրաֆն օգտագործվում է քաղցկեղային գոյացության հայտնաբերման համար, նաև սրտային հիվանդությունների վերահսկման ժամանակ։ Այս գյուտը հեղաշրջում արեց ուղեղի ֆունկցիաների ուսումնասիրության ոլորտում։ Պոզիտրոնային տոմոգրաֆիայի սարքը գամմա քվանտների ուսումնասիրության շնորհիվ նկարում է մարդու ներքին բոլոր օրգանները և համարվում է միջուկային բժշկության հիմքերից մեկը։ Այս մեթոդի հիմքում ընկած է բիոլոգիական ակտիվ միացությունների և ռադիոիզոտոպների ուսումնասիրությունը։ Այս գործոնի շնորհիվ պոզիտրոնային ճառագայթման տոմոգրաֆիան համարվում է ունիվերսալ և ունակ է փոխարինել բազմաթիվ սքաներների և դեղամիջոցների։ Այս սարքը հնարավորություն է տալիս արդյունավետ գնահատել ուղեղի տարբեր մասերի ակտիվությունը տարբեր մտավոր պրոցեսների ժամանակ։ Այն տարբերվում է պատկերավորման տեխնիկական մյուս սարքերից նրանով, որ սա բժիշկներին տալիս է անատոմիական տեղեկություն։ Եթե մնացած սարքերը պատկերում են միայն մարմնի հյուսվածքների քարտեզը, ապա պոզիտրոնային ճառագայթման տոմոգրաֆիան ցույց է տալիս հյուսվածքներում ընթացող շարժումը։ Մեքենան ձայնագրում է հիվանդի մարմնի ազդանշանները, իսկ համակարգիչը դրանք փոխակերպում է գունավոր խաչաձև հատվածական նկարների, որոնք ցույց են տալիս օրգանների և բջիջների կենսաքիմիական գործողությունները։ Սրանք հիմք են հիվանդությունների ախտորոշման կատարելագործման համար։ Հանճարեղ սարքը անվանումը ստացել է հեղինակի Մայքլ Տեր Պողոսյանի անունով, պետ, այսինքն Տեր Պողոսյան կամերա։ Հայ գիտնականը եղել է բազմաթիվ մասնագիտական միությունների անդամ, եղել է ամերիկյան միջուկային և ֆիզիկայի ամերիկյան միությունների հիմնադիր։ Տեր Պողոսյանը եղել է նաև Միացյալ Նահանգների էներգետիկայի նախարարության և առողջապահության ազգային ինստիտուտի խորհրդատու։ Մահացել է 1996-ին Փարիզում սրտի հանկարծակի կաթվածից։ Պոզիտրոնային ճառագայթման տոմոգրաֆիայից ոչ պակաս կարևոր նշանակություն ունի մագնիսական ռեզոնանսային պատկերի ախտորոշման սարքը, MRT-ն, որը հնարավորություն է տալիս զննել ներքին օրգաններն առանց վիրահատության։ Սա ստեղծում է մարմնի բոլոր ներքին կառուցվածքների մանրամասն պատկեր, օգտագործելով հզոր մագնիսական դաշտ, ռադիոալիքներ։ Դրա շնորհիվ բժիշկները կարողանում են մանրամասն ուսումնասիրել մարմնի հատվածները և ախտորոշել հիվանդությունը։ Չզարմանաք, եթե ասեմ, որ այս աշխարհացունց գյուտի հեղինակը ևս հայ է՝ Ռեյմոնդ Վահան Դամադյան։ Ռեյմոնդ Դամադյանը բոլորում է կյանքի 9-րդ տասնամյակը, բայց խոստովանում է առողջության ու երկարակեցության համար երբեք չի դիմել իր ստեղծած սարքի օգնությանը։ Միացյալ Նահանգներում ապրող Դամադյանն ունի դոկտորի գիտական աստիճան, բայց համաշխարհային նշանակության գյուտն անելու ժամանակ եղել է գիտությունների թեկնածու։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան ստեղծում է մարմնի բոլոր ներքին կառուցվածքների մանրամասն պատկերները, օգտագործելով հզոր մագնիսական դաշտ, ռադիոալիքներ և համակարգիչ։ Դրա շնորհիվ բժիշկները կարողանում են մանրամասն ուսումնասիրել մարմնի հատվածները և ախտորոշել հիվանդությունը, ինչը հնարավոր չէ բացահայտել այլ սարքավորումների միջոցով։
MRT-ն պատկեր ցույց տվող այն մի քանի գործիքներից է, որը կարող է ներթափանցել ոսկոր, հնարավորություն տալով ուսումնասիրել օրինակ գլխուղեղը եւ այլ փափուկ հյուսվածքները։ Հետազոտության ընթացքում հիվանդը պետք է ռենտգենյան խողովակի մեջ անշարժ մնա։ Վերջերս կլաուստրոֆոբիայով տառապող, այսինքն փակ տարածքի հանդեպ վախ ունեցող եւ գեր մարդկանց համար ստեղծվել են բաց MRT սարքավորումներ։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան ոչ մի վնաս չի հասցնում հիվանդին, սակայն կարող են օգտագործվել այնպիսի նյութեր, որոնք վնասակար են ալերգիկների համար։ Քանի որ հետազոտման ժամանակ ստեղծվում է մագնիսական հզոր դաշտ, այն հիվանդները, որոնք իրենց մարմնում ունեն ներդրված մետաղական իրեր, չեն կարողանա անցնել MRT հետազոտություն։ Ուստի եթե դուք ունեք այդպիսի խնդիր եւ ձեզ նշանակել են MRT հետազոտություն, անպայման տեղեկացրեք ձեր բժշկին այդ մասին։ Շատերը շփոթում են մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան եւ համակարգչային տոմոգրաֆիան, սակայն դրանց միավորող միակ գործոնը օբյեկտի շերտավոր սկանավորման սկզբունքի օգտագործումն է։ MRT հետազոտության ժամանակ հաստատուն մագնիսական դաշտը եւ սարքի էլեկտրամագնիսական ազդակները ամրագրում են պրոտոնների տեղաբաշխումը, այսինքն ներկայացնում են հյուսվածքների քիմիական կառուցվածքը։ Մագնիսառեզոնանսային տոմոգրաֆի միջոցով պատկերներ ստանալու համար ռենտգենյան ճառագայթում չի օգտագործվում, որի շնորհիվ այն անվնաս է։ Հիվանդին տեղադրում են ուժեղ մագնիսական դաշտում, ինչի շնորհիվ նրա մարմնում առկա ջրածնի ատոմները շարվում են մագնիսական դաշտի ուղղությամբ։ Հետո սարքը ուղարկում է էլեկտրամագնիսական ազդակներ, որոնք ուղղահայաց են հիմնական մագնիսական դաշտի ուղղությանը։ Այդ դեպքում ջրածնի ատոմները, որոնք ունեն միանման տատանման հաճախականություն ազդակի հետ, գրգռվում են եւ գեներացնում էլեկտրամագնիսական ազդակ, որը եւ որսում է սարքը։ Մարդու մարմնի տարբեր հյուսվածքները, մկաններ, ոսկրեր, անոթներ պարունակում են ջրածնի ատոմների տարբեր քանակներ եւ հետեւաբար գեներացնում են տարբեր ուժգնության պատասխանազդակներ։ Տոմոգրաֆը ճանաչում եւ ապակոդավորում է այդ ազդակները եւ կառուցում համապատասխան պատկեր։ MRT հետազոտությունը ահռելի շատ տեղեկություն է տալիս նյարդային կառուցվածքների, այդ թվում գլխուղեղի եւ ողնուղեղի տեղային եւ դիֆուզ ախտահարումների ժամանակ։ Հետեւաբար MRT հետազոտությունը լայնորեն կիրառվում է նյարդաբանության եւ նյարդավիրաբուժության մեջ։ MRT-ով տեսանելի են գլխուղեղի հին վնասվածքները, զարգացման ու շրջանում գտնվող ինսուլտները, նաեւ գլխուղեղի եւ ողնուղեղի ուռուցքները։ 1969-ին մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի սարքը ստեղծելիս Ռայմոն Դամադյանը հայտարարել է, որ այս գյուտը նվիրում է հորը Վահան Դամադյանին եւ հայոց ցեղասպանության մյուս բոլոր զոհերին։ Հետևեք Էպիկենտրոնի տեխնոլոգիական գենետիկա հավելվածին եւ մի մոռացեք, որ աշխարհի խոշորագույն գյուտերի եւ տեխնոլոգիաների մոտ 11% հեղինակները հայեր են։ Այսօր էլ քիչ չեն խոշոր գյուտարարները, եւ եթե դուք այդ մարդկանցից մեկն եք, դիմեք մեզ։ Մենք կնկարահանենք ձեզ, ձեզ կճանաչեն պոտենցիալ ներդրողները եւ գուցե հենց դուք դառնաք մեր հայրենիքի դժվարությունները հաղթահարող տեխնոլոգիայի հեղինակը։ Մենք ցույց ենք տալիս առաջքայլելու լավագույն, հատկապես հայկական տեխնոլոգիաները։ Մենք կլինենք օգտակար զրուցակիցներ։